Պատմական Մեծ Հայքի Գուգարք եւ Ուտիկ աշխարհների միջև տեղադրված է Տավուշի մարզը։ Ժամանակին Կյուրիկյան թագավորության մեջ, ապա Զաքարյանների իշխանության կազմում մի հզոր սահմանապահ երկիր է եղել սա։ Եւ այսօր առավել մեծ իրավունքով պահպանում է իր այդ, թվում է, Աստծո կողմից որոշված կարգավիճակը։ Խորագույն անցյալն իր հետքերն է թողել այստեղ գրեթե ամեն քայլափոխին։ Սովետական երջանկահիշատակ օրերում այստեղ 4 շրջանային կենտրոններ են ծվարել, որոնք հետո դարձել են գեղեցիկ քաղաքներ՝ Դիլիջան, Իջևան, Նոյեմբերյան, Բերդ։ Սա էլ Աղստևն է։